Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչ պրոցեդուրա եք կատարում։ Կատարում ենք առանձնային հարթեցում։ Իսկ ինչ նյութերով եք աշխատում։ Նյութը բրազիլական BC օրիգինալ նյութն է, հումքը իտալական է։ Պահպանվում է 6-ից 8 ամիս։ Իսկ ինչ որ հակացուցումներ կան, որոնց դեպքում չի կարելի կատարել կերատինային հարթեցում։ Այո, հակացուցումներ կան, բրոնխիտ ունեցող մարդկանց, ասթմայով հիվանդներին, նույնիսկ զոբ ունեցող հիվանդներին չի կարելի, հղիներին, կերակրող մայրերին։ Հասմիկ ջան, իսկ ինչի հետ է կապված, որ մազերի գույնը այսպես սիրուն բացվում է։ Դե կերատինային հարթեցումը կատարում են բարձր ջերմաստիճանի ներքո, դրա շնորհիվ մազի տոնը 2-ից 3 տոն բացվում է։ Հիմա այս պարագայում հաճախորդը մազերը շփոթմամբ ներկել է մուգ երանգ, սև, կերատինային հարթեցում անելուց ինքը երանգը բացվում է։ Այն մարդիկ, ովքեր որ ուզում են երանգը կոտրել, սևից անցում կատարել, կարելի է անել կերատինային հարթեցում և գույնը բացվի։ Այլ գունաբացման նյութեր չենք օգտագործում, մազեր չենք վնասում, միանգամից կերատինային հարթեցման շնորհիվ գույնը 2-ից 3 տոն բացվում է։ Սա է մեր վերջնական արդյունքը։